Սիրելի Arm Games նախագծի սիրահարներ, մի հատ գժական միտք ենք բերել։ Ուրեմն հիշում եք, որ մենք մեր նախագիծը սկսել ենք Arm Squid Game-ով, որտեղ հաղթող է ճանաչվել Անին, Լեդի Անին, հետո արդեն rebranding եղավ Arm Games, որտեղ հաղթող ճանաչվեց Հռիփսիմե Խոշոդյանը։ Մենք ամեն մեկին անվանել ենք սենց առաջին եւ երկրորդ, այսպես ասած, նախագծեր, առաջին եւ երկրորդ նախագծերի լավագույն 10-ից 15 մասնակիցների համար նախատեսում եմ մի հատ գժական խաղ, կարանք իրան անվանենք սուպեր ֆինալ, իրանք մրցելու են միմյանց դեմ։ Այսինքն ընտրվելու է առաջին նախագծից 10-ից 15 հոգի եւ երկրորդ նախագծից 10-ից 15 հոգի եւ նրանք մրցելու են մի տիրույթում եւ ընդամենը մեկ թիմ կամ մեկ հոգի, չգիտեմ նույնիսկ ինչ ձև է լինելու, ով է հաղթելու, բայց նրանք մրցելու են միմյանց դեմ։ Այստեղ դուք անմասն չեք մնալու, որովհետեւ ձեր քվեարկության արդյունքում են ընտրվելու այդ մասնակիցները։ Մենք ունենք Տելեգրամյան ալիք։ Ես խնդրում եմ, որ բոլորդ անպայման գրանցվեք մեր Տելեգրամյան ալիքում։ Մեր Տելեգրամյան ալիքի անունն է Մելիքյան's Pro, այստեղ գրված է։ Նախ կազմում եք այդ մեր մեծ ընտանիքին մաս, որտեղ էլ հենց լինելու է քվեարկությունը։ Քվեարկությունը սկսվելու է հենց այսօր երեկոյան։ Իսկ այդ ամեն ինչի ամփոփումը կտեսնենք կիրակի օրը։ Կիրակի օրը երեկոյան 21:00, գիտեք ինչ հավես մի հատ հաղորդում ենք ունենալու Մելիքյան's Production YouTube-յան ալիքում։ Ուրեմն մեր ամբողջ թիմը, որոնցից շատերին դուք չեք տեսնում կադրից այն կողմ, ռեժիսորը, սցենարային թիմը, կրեատիվ թիմը, խաղային պատասխանատուն, Արմենիայի ներկայացուցիչը, մենք միասին խոսելու ենք վերջերս կայացած Arm Games-ի մասին, այն ինտրիգների մասին, ապրումների մասին, որտեղ տեղի են ունեցել բավականին ինտրիգներ, ապրումներ, էմոցիաներ, կռիվներ, ու դուք միշտ հարցնում եք դա իրական է թե ոչ, մենք այդ օրը կպատմենք իրական է թե ոչ, իրականում իրական է եղել, ուղղակի մի քիչ կբզբզանք այդտեղ, կզանգենք մասնակիցներին, կունենանք նաև ձեզնից հարցեր, որոնց պատասխանները անպայման այդ օրը կլսենք։ Մի հատ եկեք նորից ամփոփեմ։ Նախ գրանցվում եք մեր Տելեգրամյան ալիքում, որտեղ քվեարկում եք ձեր ուզած մասնակցին, որը ամփոփելու ենք կիրակի օրը։ 21:00 միանում եք մեր ալիքին, որտեղ ուղիղ եթեր է լինելու, կրկնում եմ, ուղիղ եթեր, ուղիղ եթերի ժամանակ նախ կիմանաք բոլոր այն մասնակիցներին, ովքեր կմասնակցեն, երկրորդը կունենանք հարց ու պատասխան ձեզ հետ։ Վստահ եմ, կայֆոր ենք անցկացնելու իր հետ, հենց որ հենց այս պահից սկսած գրանցվում եք մեր Տելեգրամյան ալիքում ու սկսում եք քվեարկել ձեր սիրած մասնակցին։ Կհանդիպենք կիրակի 21:00 Մելիքյան's Production YouTube-յան ալիքում։